Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի եւ նրբագեղության դռները ձեր առաջ։ Հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչև 75% բացառիկ զեղչով։ Ողջույն, առաջին լրատվականի եթերում տարածաշրջան եւ Անդին հայաց Գերեվանից հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ես Իրանույշ Պապյանն եմ։ Անդրադառնալու ենք մեր տարածաշրջանում ու դրանից դուրս տեղի ունեցող կարևորագույն իրադարձություններին։ Ռուսաստանի Միացյալ Նահանգների եւ Ուկրաինայի միջև հակամարտության կարգավորման վերաբերյալ հաջորդ եռակողմ հանդիպումը կարող է տեղի ունենալ գալիք շաբաթ։ Հնարավոր է Մայամիում կամ Աբու Դաբիում։ Այս մասին հաղորդում է Պոլիտիկոն հղումանելով դիվանագիտական բանակցություններին ծանոթ աղբյուրին։ Աղբյուրի փոխանցմամբ ամերիկացի պաշտոնյաները կարծում են, որ այս հանդիպման ժամանակ կարող են նշանակալի քայլեր ձեռնարկվել ստեղծված իրավիճակի կարգավորման ուղղությամբ։ Միևնույն ժամանակ տարածքային հարցը մնում է խնդրի անկյունակարը, որը մինչ օրս չի հաջողվել լուծել։ Փակուղու էությունն այն է, որ Միացյալ Նահանգները պատրաստ չէ անվտանգության երաշխիքների վերաբերյալ համաձայնագիր կնքել մինչև Կիևն ու Մոսկվան չհասնեն պատերազմը դադարեցնելու ընդհանուր համաձայնության։ Եվ քանի որ Ռուսաստանը վճռականորեն պնդում է Դոնբասից Ուկրաինայի զինված ուժերի դուրսբերման իր պահանջները, ինչը Կիևը մերժում է, խաղաղության գործընթացը կանգ է առել։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ցանկանում է լուծել ու ամրապնդել շատ հարցեր, նախքան համաձայնագիրը ստորագրելը։ Նա չի ցանկանում պարզապես ստորագրել այն, եւ եթե դա խոչընդոտում է հետագա խաղաղ բանակցություններին, ապա ո՞րն է իմաստը։ Անվտանգության երաշխիքների մասին ասել է ամերիկացի պաշտոնյան։ Միևնույն ժամանակ ըստ նրա, Թրամփը չի փորձում համաձայնագիրն օգտագործել որպես լծակ Զելենսկու դեմ։ Երկու կողմերն էլ բավականին զգալիորեն ամրապնդել են իրենց դիրքորոշումները, բայց կարծում են, բոլորը զգում են, որ կա առաջ շարժվելու ճանապարհ, հավելել է նա։ Պարբերականը հաղորդում է նաև, որ անցյալ շաբաթ կողմերը լայն համաձայնության են եկել այն մասին, թե ինչպես սահմանել հրադադարը եւ ինչպիսին կարող է լինել ապառազմականացված գոտին, եթե առաջնորդները որոշեն դադարեցնել ռազմական գործողությունները։ Այնուամենայնիվ վիճելի հիմնական կետերը տարածքային հարցը եւ արևմտյան զորքերի ներկայությունը մնում են չլուծված։ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը կողմ է արտահայտվել Ռուսաստանի հետ միջուկային զենքի վերահսկողության վերաբերյալ երկխոսության վերսկսմանը։ Նա այս հայտարարությունն արել է այսօր փետրվարի 13-ին, նշել է, որ եթե նման համաձայնագրերը հնարավոր էին սառը պատերազմի ժամանակ, ապա ապագայում դրանց հասնելը ավելի իրատեսական է։ Նախկին գլխավոր քարտուղարը նաև ափսոսանք է հայտնել, որ իր կարծիքով սառը պատերազմի ընթացքում ու դրանից հետո ստեղծված զենքի վերահսկողության համաձայնագրերի նախորդ համակարգը փաստացիորեն դադարել է գոյություն ունենալուց։ Մեկնաբանելով Եվրոպայի կախվածության հնարավոր նվազեցման թեման ամերիկյան միջուկային ներուժից, Ստոլտենբերգը ընդգծել է, որ ՆԱՏՕ-ի միջուկային զսպումը հիմնված է Եվրոպայում միջուկային զենքի վրա։ Տեղափոխվենք մեր տարածաշրջան։ Թբիլիսին հույս ունի, որ Եվրամիությունը վրացական Կուլիևի նավահանգիստը չի ներառել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 20-րդ փաթեթում, քանի որ նման որոշումը կվնասի միջին միջանցքին, հիմնական երթուղուն, որը Եվրոպային հնարավորություն է տալիս հասանելի լինել Հարավային Կովկասի ու Կենտրոնական Ասիայի հումքին ու էներգետիկ ռեսուրսներին։ Եվրամիության դեսպան Պավել Գերչինսկու հետ հանդիպման ժամանակ հայտարարել է Վրաստանի փոխարտգործնախարար Գեորգի Զուրաբիշվիլին։ Այս մասին հաղորդում է Գրուզիա օնլայնը։ Զուրաբիշվիլին Կուլիև նավահանգիստը ներկայացրել է որպես Կասպից եւ Սևծով Եվրոպա ռազմավարական միջանցքի օղակ։ Նա Գերչինսկուն վստահեցրել է նաեւ, որ Վրաստանը պահպանում է Ռուսաստանի դեմ Եվրամիության բոլոր պատժամիջոցները եւ կանխում դրանք շրջանցելու փորձերը։ Մամուլում շրջանառվող տեղեկությունները Կուլիևի նավահանգստի հնարավոր ներառման մասին Եվրամիության պատժամիջոցների ցանկում լիովին անհասկանալի է, անհիմն եւ չունի որևէ փաստական հիմք, քանի որ Կուլիևի նավահանգստում պատժամիջոցների տակ գտնվող նավի ժամանակ կամ պատժամիջոցների շրջանցման ոչ մի դեպք չի գրանցվել։ Զուրաբիշվիլին խոսքերը մեջ է բերել արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունը։
Ստամբուլում կայացել է իսլամական երկրների տրանսպորտի նախարարների երկրորդ նիստը։ Նիստի շրջանակում Թուրքիայի խորհրդարանի նախագահ Նուման Քուրթուլմուշը հանդիպել է Իրանի ճանապարհների ու քաղաքաշինության նախարար Ֆարզանե Սադեղի հետ։ Կողմերը քննարկել են տրանսպորտի ոլորտում համագործակցության ներկայավիճակն ու առաջիկա ծրագրերը, ինչպես նաև համաձայնության են եկել տրանսպորտի ոլորտում համապարփակ համագործակցության շուրջ։ Բացի այդ, քննարկվել է նաև Վանա լճի երկայնքով տրեյլերով փոխադրումների մեծացման հարցը։ Հանդիպման ընթացքում քննարկվել է նաև երկար ժամանակ դադարեցված Թեհրան, Անկարա եւ Թեհրան-Ստամբուլ երկաթուղային հաղորդակցությունների վերագործարկման հարցը եւ ընդգծվել է, որ ուղևորափոխադրումների ու բեռնափոխադրումների վերականգնումը զգալիորեն կնպաստի երկրների միջև տնտեսական ու սոցիալական կապերի ամրապնդմանը։ Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության կոմիտեի անդամ Մահմուդ Նաբավյանը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները համաձայնել է Իրանի բանակցությունների պայմաններին, այդ թվում Օմանում հանդիպումներ անցկացնելուն եւ միայն միջուկային հարցի քննարկմանը։ Նրա խոսքով Վաշինգտոնը ինքն է բանակցություններ խնդրել եւ ընդունել Թեհրանի պայմանները, այդ թվում Իրանի ուրանի հարստացման իրավունքի ճանաչումը։ Միևնույն ժամանակ հայտնի է դարձել նաեւ, որ Միացյալ Նահանգների Ջերադ Ֆորդ ավիակիրը Կարիբյան ավազանից կուղղորդվի Մերձավոր Արևելք, այս մասին հաղորդում է The New York Times-ը։ Պարբերականը տեղեկացնում է նաև, որ Ջերալդ Ֆորդ ավիակիրը հունվարին մասնակցել է Վենեսուելայի նախկին նախագահ Մադուրոյի առևանգման գործողություններին։ Ավելի վաղ 26 թվականի հունվարի 26-ին Աբրահամ Լինքոլն ավիակիրն է մտել Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարության պատասխանատվության գոտի։ Ավիակիրը Հնդկա-Խաղաղօվկիանոսյան հրամանատարության տարածքից վերաուղղվել եւ ներկայումս գործում է Արաբական ծովում։ Ավելի վաղ այս շաբաթվա սկզբին Թրամփը ամերիկյան Axios լրատվականին ասել էր, որ քննարկում է տարածաշրջանում երկրորդ ամերիկյան ավիակիրը եւ դրանքից նավեր տեղակայելու հարցը։ Կամ մենք կկնքենք գործարք, կամ ստիպված կլինենք շատ կոշտ միջոցներ ձեռնարկել, ինչպես նախորդ անգամ ասել է նա։ Թրամփը հավելել է, որ դա պետք է լինի լավ գործարք, քանի որ վերջին տարիներին Իրանը շատ անարդար է եղել Միացյալ Նահանգների նկատմամբ։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել։ Կհանդիպենք։